Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Այսօր առաջին անգամ Զմրուխտի յութուբյան ալիքում ողջունում եմ ձեզ։ Հուսով եմ մեր հանդիպումները կանցնեն շատ հետաքրքիր եւ բովանդակալից։ Ես Արմինե Նամդավթյան, Գավառի պետական համալսարանի դասախոս, հոգեբան, մանկավարժ, նեյրոհոգեբանության մասնագետ, ով տարիներ շարունակ ուսումնասիրում է անձի զարգացման տարբեր օրինաչափությունները եւ դրանց վրա ազդող գործոնները, այդ թվում նաեւ նեյրոհոգեբանության մակարդակի վրա։ Եւ շուրջ 25-26 տարի է ուսումնասիրությունների շրջանակում ձեռք եմ բերել բավականին գիտելիքներ եւ փորձ, որոնց մի հատվածով կփորձեմ այսօր եւ հետագա մեր հանդիպումների ժամանակ կիսվել ձեզ հետ եւ կցանկանամ, որ մեր հանդիպումները լինեն ինտերակտիվ եւ լինեք կիսվող ձեր մտորումներով, խոհերով եւ դա ձևավորի մեր դասախոսությունների հետագա բովանդակությունը եւ շարքը։ Եւ կցանկանամ մի փոքր այս նախաբանից հետո խոսել այն մասին, թե ինչ է, ինչու համար ծագեց այս գաղափարը եւ որ էր դրա հիմքում ընկած խնդիրը։ Դա այսօր գլոբալիզացիայի դարաշրջանում ազգային ինքնության, ինքնագիտակցության եւ ազգերի ձուլման տենդենսներն են, որոնց շրջանակներում շատ կարևոր նշանակություն է ստանում մեզ համար որպես հայ մեր տեսակը ճանաչելու, հասկանալու, արժևորելու, պահպանելու եւ փոխանցելու առումով։ Եւ այդ մտահոգությունների շրջանակում ձևավորվել է Հայաստան, Ամերիկահայություն եւ Սփյուռքահայություն այս նախաձեռնությունը Զմրուխտ յութուբյան ալիքում ստեղծելու դասախոսությունների շարք հատկապես երիտասարդների համար, որի շրջանակում մենք կփորձենք օգտակար լինել երիտասարդներին իրենց ինքնությունը ճանաչելու, իրենց լեզուն, հոգեբանությունը հասկանալու եւ պահպանելու համար եւ հասկանալու ու գիտակցելու, թե որքանով է անձի ինքնության նկատմամբ վերաբերմունքը ազդում նրա ճակատագրի վրա։ Սա կփորձեմ ես ներկայացնել հոգեբանական տեսություններով, օրինակներով եւ հուսով եմ մեր ինտերակտիվ քննարկումը, հարց ու պատասխանները շատ ավելի հետաքրքիր վեկտոր կտան մեր հանդիպումներին։